Եթե ասկացած երկրպագության բաժինը պիտի խոսենք ու այն խոսքից հիմքը, որ կառուսել եմ դրա վրա Հովանեսի Ավետարանի 4-րդ գլխից, հա, բոլորիս քաջ ճանոթ մի պատմություն, որտեղ Հիսուսը Սամարիայում եղած ջրորի մոտ սամարացի կնոջ հետ զրուցում էր, ու ոչ այն խոսքերը, որ բոլորս երևի անգիր գիտեն 23-24 համարները, որ ասաց Ժամանակ պիտի գա, որ Աստուն երկրպագողները պիտի երկրպագեն հոկեյով ու ճշմարտությունով։ 22 համարը որոշած սրտից կպել է, պիտի աշխատեմ, ձեզ փոխանցեմ, այն ինչ որ կա սրտից մեջ։ Հովանեսի ավետարան չորրորդ գլխի 22 խոսքը։ Դուք նրան եք, եք երկրպագություն անում, որ չեք ճանաչում։ Մենք նրան ենք, ենք երկրպագություն անում, որ ճանաչում ենք։ Այ օրինակ շատերիս կյանքում պատահած կլինի, իմ հետ էլ ա եղել որ ինչ որ մեկի մասին ուրիշներից մի բան ես լսում ու կոմեջ սկսումա ձևավորվել մի սխալ կարծիք այդ մարդու մասին։ Միգուցե բացական, միգուցե դրական, չգիտեմ, բայց երբ առիթալինում մի փոքր հետը շփվելու, տեսնում ես որ այնքան էլ այդպես չի ոնց որ քեզ ներկայացրել են։ Իսկ որ ավելի մտերմություն ես անում հետը, տեսնում ես հակառակ քո կարծիքների շատ լավ մարդ է։ ու ցավոք պատահում է մեր կյանքում էլ, որ Այսօր արածը լավ չենք ընկալում, ճիշտ չենք ընկալում։ Լինում է դեպքեր, բոլորիս մոտ էլ կարող լինի։ Կյանքի ինչ որ մի փուլում եւ ինչ որ մի դժվարություն ու խնդիր առաջ են կանգնում, ու մենք մեր մեջ արդեն կառուցում ենք այդ խնդրից դուրս գալու մեր մեթոդները, որտեւ ամենксеլ ինչ որ ճ압 ունենք փորձարություն այդ մեթոդները կարողանում են կառուցենք, բայց ասո գործելակերպը երբ չենք հասկանում, տեսնում ենք պատասխան նուշանում է կամ պատասխան չկա, ու մեր մեջ սկսում է են մի քիչ մեղադրանք առաջանալ Աստուհան դեպի թե ինչի է պատասխան նուշանում կամ ինչի իմ հետ այս կամ այն բանը պատահեց բայց Աստուն ճանաչողը այդպես չի մտածում որովհետեւ Աստուն ճանաչողը գիտի որ Աստծո կամքը բարի է ու Աստված երկայնամիտ է ու շատ բաներ կա որ մեր կյանքումանում է թեկուզ ուշանում է բայց դրա համար հeto շնորհակալություն ենք հայտնել Աստծուն իսկ ինչպես եւ որտեղից կարող ենք Աստուն ավելի լավ ճանաչել Ոուսնո մի համար էլ կարդամ Ելից գրքի 33 գլխի 13 համարը։ Եթե հետևողներ կան կարող են ծածել։ Ելից 33 13։ Սամովսեսներ աստուն խնդրում։ Ոստի հիմա աղաչում եմ, եթե քո արչեվը ճնոր գտա, ինձից ցույց տուր ուրեմն քո ճամփաները, որըսի քեզ ճանաչեմ, այնպես որ քո արչեվը ճնոր գտնեմ։ Բոլորս էլ երբ ապաշխարում ենք, մեր մեջ զեվավորվում է ինչ-որ մի սկզբնական ճանաչողություն աստծուն։ Բոլորիս մոտ էլ այդպես է, մի փոքր սկսում ենք ճանաչել աստծուն։ Ու այդ ճանաչողությունը ժամանակի ընթացքում պետք է ավելանա, ու այն երբ կավելանա, երբ որ մենք քայլենք աստծո ճանապարհների մեջ, մենք ամեն քսել մի ընթացք ենք սկսել, որը սկսում է Գողգոթայի խաչից ու վերջանալու է հավիտենական կյանքի սկսվելով մեր այնտեղ լինելով ու այդ ընթացքում մենք չենք կարող փայլուն կերպով ավարտին հասցնել եթե չճանաչենք Աստծուն, չքայլենք նրա ճանապարհների մեջ ու չիմանանք թե ո՞րն աստծո կամքը մեր համար։ Հետաքրիր է այս պատմությունը, որ կարդում ես, այս Ելից 33 գլխի 13 համարը, որտեղից երբ է Մովսեսը սա խնդրում Աստծուն որ հետ դառնանք մի քանի գլուխներ առաջ Աստված արդեն մորենու միջից նրա հետ խոսել էր Աստված նրան ընտրել էր որպես առաջնորդ որ իսرائیլի ժողովրդին Եգիպտոսից հանի Աստված ամեն մի 파րաւոնի մերժումից հետո նրա հետ խոսում էր նրան հաջորդ քայլն էր ասում թե ինչ պիտի անի վերջապես Զատիկը պատվիրեց անել իրա միջոցով կարմիր ծովը ճեղքեցին անցան 40 օր սինաս արի վրա մնաց, Աստծո ներկայության մեջ, Աստծո վերանից դուրս եկած ամեն խոսքը լսեց, դրանից հետո ասեց Աստված ոչ միայն հացով կապրիլ, Աստծո վերանից դուրս եկած ամեն խոսքը, որտեղ սարի վրա 40 օր ոչինչ չկերավ ու չխմեց։ Ու այդ հետ ամենից հետո Մովսես Աստցուն խնդրում է ցույց տուր ինձ քո ճամփաները, որ քեզ ճանաչեմ։ Մենք հենենք Մոսեսի տեղը, երևի կմտածենք, էլ պետք չի ասցն ճանաչել, արդեն մենք բավականաչափ աստծուն գիտենք։ Բայց քանի ապրում ենք մեզ կարիք կա էլ ավելիով աստծուն ճանաչելու, որովհետև եթե մենք չճանաչենք աստծուն, մեր ճանապարհների մեջ կձախողվենք։ Ու ամենակարևոր բանը, որ ուզում ասեմ, ուրախadir լսեք, աստծո ճանապարհներից դուրս աստծո հետ հանդիպում չկա։ Եթե մենք աստծո ճանապարհների մեջ չենք քայլում, մենք աստծուն չենք հանդիպի։ Որովհետեւ աստված երբեք իր այն դրած ճանապարհից, որը ելի աստծի սկսվում է Գողգոթայի խաչից դեպի իրան հանդիպելը, ինքը երբեք այդ ճանապարհներից դուրս չի գա ինչ որ մեկին հանդիպելու։ Մենք պետք է աշխատենք, մեր ամբողջ կյանքը, ջանք ու երանդը տնենք, որ աստծո ճանապարհների մեջ շիտակ քայլենք։ Եթե մենք չքայլենք ու զախողվենք, Ինչպես սկզբում ասեցի, մեր մեջ թյուր կարծիք, սխալ կարծիք կա առաջան Աստոհ handed։ Ու ամեն քսալ քիչ թե շատ հասկանում ենք մեր փորձառությունն էլ ունենք, մեր գիտելիքներն էլ բավականաչափ ունենք, փառք Աստծո, Աստվածաշունչի համար։ Բոլորս էլ գիտենք, թե ինչ ա նշանակում Աստծո ճանապարհների աստ, մեջ քայլել։ Բայց ժամանակա գալիս, այ օրինակ երբ ամբողջ օրը տան հերստատուսի արխիվ բազմոցին բազմած Չգիտեմ սերիալներ կամ եսիմ ինչ ֆիլմեր ենք նայում, արդյոք դա է Աստո ճանապարհների մեջ ճիշտ քայլելը։ Կամ ինչ որ սուրճի թեի սեղանի շուրջ նստած բուռն քննարկումների, չգիտեմ ինչ թեմաներ կլնի, որը որ, որ Աստուն հաճելի չի կամ բամբասանքի մեջ ենք, դա է արդյոք Աստո ճանապարհների մեջ քայլելը։ Կամ ամբողջ օրը ինտերնետն ենք փորփրում, չգիտեմ կամ վաղ առավոտից մինչև ուշ երեկո զբաղվում ենք գումար աշխատելով որը որ խլում է մեր ամբողջ ժամանակը արդյոք դա է Աստծո ճանապարհների մեջ քայլելը իհարկե ոչ բայց երբ մեր օրը սկսում ենք Աստծո երեսը փնտրելով սկսում ենք աղոթքով ու Աստվածաշունչ կարդալով այդ դա է Աստծո ճանապարհների մեջ քայլելը ու եթե քայլում ենք մենք Աստծո ճանապարհների մեջ անպայման Աստծուն կհանդիպենք որտեղ էլի Աստծի Աստված մենակ իր ճանապարհների մեջ է որ ժամանակ առ ժամանակ կամ ամբողջ ժամանակ կամ ամեն օր չգիտեմ ու՞մոտ ո՞նց կլինի հանդիպումը մեզ։ Ահա իтеп մի գաղտնիք եល ասեմ ովքեր որ մասնակցում են աղօթքա ժողովներին։ Ովոր մասնակցում է ինքն էլ Աստոճ ճամփաների մեջը։ Ու եթե Աստոճ ճամփաների մեջ անպայման կհանդիպի Աստծուն, որովհետև Աստուն հանդիպելու լավագույն միջոցներից մեկը դա աղօթքն է։ Ամեն։ Երկրորդ օրինակ 10-ի 12-ում էլ չեմ կարդա համարը, ուղղակի հիշացնեմ։ Խոսքը ասումა որ արդ ինչա պահանջում քեզանից քո Տեր Աստվածը, որ իր անունից վախենաս, իր պատվիրանները պահես ու իր ճամփաների մեջ քայլես։ Որովհետև իր ճամփաներն่ะ, ելի ասացի, որ մենք պետքա քայլենք այդ ճամփաները, որ այդ հանդիպումը կայանա։ Եթե այդ հանդիպումը չլինի, Ել ինչ երկրպագության մասին խոս կարողա լինել։ Եթե մենք ամիսներով չենք հանդիպում աստուն, ինչպե՞ս կարող ենք նրան երկրպագել, որտովհետեւ այդ երկրպագությունը ծնվում է Աստծո այդ հանդիպումից քանի մենք շատ ենք հանդիպում Աստծուն, այնքան ավելի ենք ճանաչում նրան, ու քանի շատ ենք ճանաչում, այնքան շատ ենք ուզում երկրպագել Աստծուն, որտեղ Աստուն ճանաչելուց Աստուն հանդիպելուց ամերմեջ ծնվում իրական երկրպագությունը, ոնց որ Հիսուսը Հովանեսի 4-րդ գլխի 23 համարում ասում է, ճշմարիտ երկրպագողները պիտի երկրպագեն ոչյովու ճշմարտությունով, առանց ճանաչողության ինչպես կարող ենք ճշմարիտ երկրպագել Աստծուն որովհետև ասում աստված այդտիսի երկրպագողներա ուզում։ ու վերջապես երկրպագության մեջ ենք հասկանում թե ով ո աստված եւ ով ենք մենք։ եւ ով կլինեինք մենք եթե աստված չլիներ մեր կյանքում։ Փառք աստուն որ մեզ անտես չի արեմ, ես կանչել ու վերելա իրաթուն։ Շնորհակալ եմ աստծուն այդ ամենի համար։ Հոբի գրքից էլ մի քան այտեղ հիշեցնեմ, այս մասին շատ ա խոսվում էր գորնելա շատ իմ, իմ իրաց գրքերից մեկն է ֆարկասում հոբի գրքի համար քանի դեռ ոստուն չէր հանդիպել երեք տեղ եմ առանձնացրել համարները չեմ կարդա 16-ի 16-ը 19-ի 11-ը -19 -19 եւ 23-ը գլխից մի հատված սուղակի հիշացնեմ 10-րդ գլխում ասում է թե այս ամենի ինչ որ ինձ հետ կատարվում ոստո բարկություննա բորբոքվե ին վրա 16-րդ գլխում ասում է յերանի թե մարդ կարողանար ամենակարողի հետ վիճաբաներ Իս 20-րդ գլխում ասում է, Երանի կարողանայի նրան գտնեի, կգնայի ոչ միով նրա աթորը, իմ դատը նրա առաջ կփրրեի ու 베րանս փաստերով կլցեի։ Բայց երբ որ հանդիպեց Աստուն, ի՞նչ ասեց։ Ասում է, մեկ խոսել եմ, ել չեմ խոսի, որովհետև ես նվաստեմ։ Իս 42-րդ գլխում ասում է, դու ինձ այդ սքանշելի բաները իրանում ես չեի հասկանում։ Աստուն հանդիպելը շատ կարծրատիպերա փշրում։ Աստուն հանդիպում աստծո հետ, ողգոտներին ու ธุլասիրտներին ուժեղ ու համառձակա դառնում։ Վերջապես աստծո հետ հանդիպումնա որ կարոմա մեր կյանքերը փոխի։ Առանց աստծո հետ հանդիպան իրոկի ժողովուրդ անգամ իրական զղջում ու ապաշխարություն չկա։ Եթե Աստված չկտնի, մարդ չի կարա իրական զղջում ու ապրի կամ ապաշխարություն։ Ուսումն խոսքս ավարտելով նորից հիշեցնեմ Հովանեսի ավետարանի 4-րդ գլխի 22 խոսքը Մենք ճանաչում ենք երկրպագում ենք նրան, ում ճանաչում ենք, իսկ ճանաչողությունը ծնվում է հաղորդակցունից։ Ամեն։